Հուլիսի 4-ին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսը մայրաթոր սուրբեջ միացնում ընդունեց Ամերիկայից ժամանած Նյու Ջերսիի Շուշի Պարախմբի անդամներին մայրաթորի բարերարներ Տեր և Տիկին Հրաչ և Սյուզան Թուֆայանների ուղեկցությամբ։ Վեհապար հայրապետ նորնեց Պարախմբի անդամներին, մեծապես կարևորելով խմբի կողմից իրականացվող կրթադաստիարակչական և մշակութապահպան առաքելությունը։ Հանդիպման ընթացքում ամենայն հայոց կաթողիկոսը հայ առաքելական եկեղեցու Սուրբ Սահակ, Սուրբ Մեսրոպ պատվո բարձր շքանշան շնորեց Շուշիի պարուսույց Սեդա Պասկալյան Քանդարճյանին, որպես գնահատություն նրա բազմամյա նվիրյալ ծառայության։ Մենք ովևէ ադեն, ինչ որ աշխատանք կդանինք, ովևէ thank you, շնորհակալություն խնդրելու համար չէ, որովհետև ինչ որ գնենք դրամով չէ։ Մեր ժամերը, որ գտրվին, չենք վճարվիր, ասել է, թե ժամ չեմ գնար հաշվել ես ադոր, բայց անշուշտ մեծ ինձ անակնկալ մի եղավ այսօր, ես խորհրդա մի բարախումբը 25 տարեկան լամ, այն ադեն գուդան, բայց այսօր մեկ են ինձ համար մեծ անակնկալ մներ։ Համույթի կազմում ավելի քան 100 տեռահասներ և երիտասարդներ են, որոնք դասերից ու աշխատանքից հետո հավաքվում են փորձեր անելու։ Պարախումբը բազմաթիվ հյուրախաղեր է ունեցել աշխարի տարբեր անկյուններում, արժանավորապես ներկայացնելով հայ արվեստն ու մշակույթը։ Սեդա Պասկալյան Քանդարճյանը պարարվեստով տարվել է դեռ 5 տարեկանից իր ծննդավայրում, Լիբանանում։ Տեղափոխվելով Ամերիկայի Միացյալ Նահանգներ ոչ միայն շարունակում է պարել, այլև երիտասարդներին փոխանցել հայկական պարարվեստի ավանդույթները։ Նորին սրբությունը հաջողություններ մաղթելով Շուշիի անդամներին, որտորեց Պարախմբի բարեկամներին մշտապես զորակցել ազգօգուտ այս նախաձեռնությանը, որպիսի սերունդների մեջ ապրեն ազգային պարն ու մշակույթը։ Սուսաննա Պետրոսյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։